Մասնավոր շնորհակալություն իմ բախտակից սրբազան եղբայրներին իրենց բարեմաղթանքների համար։ Խորին հարգանք հիվանդանոցի դիմաց հավաքված սիրելի մարդկանց, ովքեր թեթևացրեցին հետվիրահատական ցավերս։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, մեր ժողովրդին, մեր հայրենիքին և մեր սուրբ եկեղեցին։ Օրհնությամբ Միքայել Սրբազան, arczepiskopos Աճապահյան, 184-րդ օր ապօրինի ազատազրկման։ Մի անգամ եք խնդրեմ կպահեք, նաև մի պահ, այստեղ պահեք Սրբազան հոր, պատասխան նամակն է իր ծնունդը նշող քաղաքացիների և հոտի անդամներին։ Այդ նամակը Շիրակի թեմի սեփականությունը չէ։ Այս նամակը իմ սեփականությունն է։ Չէ, կատակում եմ, ժողովուրդ ջան, նամակը բոլորիս սեփականությունն է, այն բոլոր այն մարդկանց, բոլոր մեր այն հայրենակիցների, ովքեր Սրբազանին աջակցում են, քաջալերում են եւ օր առաջ իրեն ազատություն են մաղթում։ Ձեզ պետք է խնդրեմ սկզբի մասնություն, Լավ, հետվիրահատական իհարկե այդ ինքնազգացողությունը կար, պարզ է, բայց ընդհանուր առմամբ տրամադրությունը բարձրացավ մանավանդ այս լավ մթնոլորտը տեսնելով, նորից հրապարակեմ, մեծ շնորհակալություն եւ Աստծո բյուր օրհնությունը բոլոր իմ սիրելիներին, ովքեր տարբեր ձևերով եւ տարբեր եղանակներով շնորհավորեցին նվաստիս ծննդյան տարեդարձը, նամանավանդ այս դժվարին օրերին բանտարկության եւ վիրահատության ցավը մեղմացնելով։ Մասնավոր շնորհակալություն իմ բախտակից սրբազան եղբայրներին իրենց բարեմաղթանքների համար։ Խորին հարգանք հիվանդանոցի դիմաց հավաքված սիրելի մարդկանց, ովքեր թեթևացրեցին հետվիրահատական ցավերս։ Աստված օրհնի ձեզ բոլորիդ, մեր ժողովրդին, մեր հայրենիքը եւ մեր սուրբ եկեղեցին։ Օրհնությամբ Միքայել arczepiskopos Աճապահյան, 184-րդ օր ապօրինի ազատազրկման։